դիտարկվում այլ տարբերակ։ Մենք դրական համարել ոչ մի կերպ չենք կարող։ Եվա, թիմերը դուրս են գալիս խաղադաշտ, Հայաստանի հավաքականը կարմիր, համազգեստով է կապույտով անդորացիներն են։ Հերթական երկու հանդիպումները կանցկացնի Հայաստանի երիտասարդական հավաքական ուժեղը փոխանցում Հովհաննես Հովհաննիսյանը հասնում է գնդակին եւ 11 մետրանոց 11 մետրանոց հարված է նշանակում Սեբաստիան Դելֆերիերը հիմա հարձակվել են անդորացիներ ամբողջ կազմով մրցավարի վրա բայց ի՞նչն է դժգոհության առիթը ես պարզապես չեմ հասկանում ուժեղ էր այո փոխանցում Հովհաննես Հովհաննիսյանին բայց չէ որ դարպասապա ուշացավ եւ Հովհաննիսյանը առաջինն ասավ գնդակին տեսեք կրկնապատկերը միանշանակ երկու կարծիք լինել չի կարող սա 11 մետրանոց է եւ այնպես չէ որ հիմա մրցավարը մեզ նվեր է անում չեղած տեղից 11 մետրանոցը նշանակում ամեն ինչ շատ հստակ է բելգիացի մրցավարը իրավացի է եւ Աղվան Պապիկյանը դնդակի մոտ է փորձի Հայաստանի հավաքականին այդուամենայնիվ պարգևել այս սպասված հաղթանակը որը ծանր է տրվում Պապիկյան արված գոլ Ատերի է իրացնում Աղվան Պապիկյանը 11 մետրանոցը եւ Հայաստանի հավաքականը առաջ անցնում աշխի մեջ 82-րդ րոպեին։ Ահա որքան բարդ է տրվում հաղթանակը, երբ դրան այդքան վստահ ես լինում։ Բանգավոր թված Պապիկյանի հարվածը, բայց մխրճվեց գնդակ ուղիղ հորիզոնական դարպասաձողի տակ։ Եվ Պապիկյանը ոչ միայն այս գոլը խփեց, այլև շատ հարմար թիրախ դարձավ ֆոտո լրագրողների համար։ 11 մետրանոց վաստակեց եւ կրկերը սկսում են բորբոքվել։ Հիմա սա անցանկալի է մեր ֆուտբոլիստերի համար, պետք չէ սադրանքների տրվել։ Դելֆերիերը հիմա քարտեր կբաժանի, բայց տեսնենք ում եւ ինչպեսի քարտ։ Իսկ չեն հանգստանում։ Ֆուտբոլիստերը, անդորացիները հատկապես ակտիվ են այստեղ եւ շատ տեղ են հիմա իրենց պահում անդորայի հավաքականի ֆուտբոլիստները, կարծում եմ առնվազն մեկ ֆուտբոլիստ կարմիր քարտ հիմա կստանա։ Պետք չէ այսպես։ Պայքար էր այստեղ, նորմալ պայքար, ինչ էր պատահել։ Հետո տեսեք գողի դիրքից էր խաղում եւ վերջ, հանդիպումն ավարտված է 1-0 հաշվով Հայաստանի հավաքականը հաղթում է։ Եվ հիմա միգուցե եւ շտապում եմ, բայց ասեմ, որ դուրս է գալիս հաջորդ փուլ։